Առաջին եթերում հարցազրույցն է։ Ինչպես արդեն գիտեք, հայ հեղափոխական դաշնակցությունը ներկայացրել է սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի վերաբերյալ կուսակցության առաջարկությունները։ Դրանք բաղկացած են 10 կետերից։ Ըստ էության, դաշնակցությունը բացում է 2015 թվականի քաղաքական օրակարգը։ Այս հարցերի շուրջ եւ ոչ միայն այս հարցերի շուրջ այսօր ես կզրուցեմ Հոյիդա բյուրոյի անդամ սոցինտերնի փոխնախագահ Մարիոն Ալբանդյանի հետ։ Բարևձեզ, Պարոն Ալբանդյան։ Նախ թարմ տեղեկատվության հետքերով գնանք, այն է դաշնակցության հրապարակած առաջարկությունները։ Ինչու ընտրեց դաշնակցությունը այս ճանապարհը։ Այս ճանապարհը նոր ճանապարհ չէ դաշնակցության համար, Հայաստանի Հանրապետության առաջի օրերին հայաբուհան դաշնակցությունը գհավադար եւ գհավադա, որ խորհրդարանական հանրապետության հաստատումը լուրջ հրաչատնտածքը գբերե Հայաստանի ժողովրդավարության հաստատման ճամփուն վրա։ Վերջի վերջո ասկանդարի մենք անկախության դիրանալեն աստին մեր հանրության մեջ եւ ընդհանրապես քաղաքական դաշտի ներկայացուցիչները միջ համագարկի փոփոխության հարցեր դրած են իր առջեւ, որ մենք պետք է զարգացնենք, մենք պետք է բարելավենք քաղաքական դաշտը։ Քաղաքական դաշտի բարելավման համար պետք է ստեղծվին նախադրյալներ։ Սահմանադրությունը հիմնական օրենքը լալովոյ է մեկ երկրի ինքնապերապար անի գտարնա ուղեցույցը, որու վրա կգազմվի օրենսդրական մարմինը, երկրի օրենսդրական մարմինը։ Հայաստան արդեն մինչև օրս ունեցած է երկու սահմանադրություններ, այսինքն եղած են, վերանայված է առաջինը Լևոն Ներմեդրոսյանի օրով, երկրորդ հանգրվանը, եւ այսօր հայաբողան դաշնակցությունը մնալով հավատարիմ այն սկզբունքին, որ Հայաստանը պետք է ունենա քաղաքացիության մասնակցության, բայց նաեւ քաղաքական գործակցություններու եւ ընդդիմություն եւ իշխանություն հարաբերություններու նոր որակը, այդ մեկը պետք է դրվի սահմանադրության նոր գառուցվածքով։ Այս ուղությամբ դաշնակցությունը կբերե իր դեսագետը, որ նոր չէ, ինչպես կսեմ, եւ կհավատանք, որ ASCII պիտի նվաստե երկրի քաղաքական գայունության եւ զարգացման նոր փուլիմը։ Ըստ այդմ կարելի ասել, որ դաշնակցությունը սահմանադրական բարեփոխումները իշխանության հետ իրականացնելու հայտ է ներկայացնում։ Դաշնակցությունը գահավադա, որ բոլոր քաղաքական ուժերը, ինչպես նաև այդ իշխանությունները, գտնունին եւ պատրաստ են աս որակային քայլը դալու համար, պետք է միասին գործել, որովհետեւ սահմանադրությունը պետք է համախորուրդ եւ կոնսենսուսի առարգալա։ Սահմանադրությունը չի կարնալ հատվածականը, այսինքն քաղաքական ուժերը եւ քաղաքացիությունը պետք է ընդհանրապես համացայնը լա։ Մի հարցել եւ անցնենք այն թեմային, որի համար մենք ձեզ հրավիրել ենք։ Ինչու՞ չէ։ Երկրի նախագահի ընտրությունը կարող է կատարվել ոչ միայն ազգային ժողովի, այլ ավելի լայն ընտրիչների կոլեգիայի միջոցով Սփյուռքի ներգրավվածությամբ։ Դուք պատկերացնում եք, դա ինչպես պետք է արվի։ Ուրեմն, այդ առաջարկի մեջ անշուշտ ասիկա ադախց է, որը դաշնակցությունը ներկայացնի հանրության եւ նաեւ քաղաքական պատասխանատուներուն։ Մենք հասած ենք այդ եզրակացության դրբեր երկիրներու, որ ունին ուժեղ եւ բազմա հազար Սփյուռք իրենց երկիրները դուրս, թե ինչ ցեվով կընթանա, ինչ ցեվով արդերգրի հայությունը գրնա իր ներդրումը բերել Հայաստանի քաղաքական դաշտի մեջ։ Ադոր համար մենք կհավատանք, որ օրենքի սահմանումով մեկնելով սահմանադրության փոփոխության Սփյուռքը պետք է առիթ ունենա, Սփյուռքի ներկայացուցիչներ պետք է առիթ ունենան իրենց ներդրումը բերելու, եւ քանի որ նահակահը պետք է ներվի խորհրդարանի ասկային ժողովի գոմե, իրենց համար Սփյուռքի սահմանված դեղը գրավելով իրենք մասնակցությունը բերե։ Ես կարծեմ, որ ասիկա հոգեգան, բայց նաեւ արարգայական բավարարություն կբերե Սփյուռքի, որ ավելի մոդիգանա Հայաստանի եւ լոկ հոսքերը դուրս իր ներկայությունը բավ է։ Սփյուռքին, թե Սփյուռքում գործող կուսակցությանը, դաշնակցությանը։ Այն անպայման կուսակցության, որովհետև եթե մենք այդ ծովը մոդենայինք, մենք կմտնայինք մեր ներքին հագասության մեջ։ Մենք գսենք, որ սահմանադրությունը պետք է բոլորիս օրենքը լինի։ Եվ ոչ թե, որովհետև մենք
ծրագիր ենք կամ նախագիծ ենք առաջարկում, պետք է նվաստեմ մեր քաղաքապարներու, չէ, բոլորի համար պետք է լինի։ Բարո Նոբաջան, ըստ այդ դաշնակցություն, այն ինչ կատարվում է Հայաստանում, որին մասնակցում է նաև հայ հեղափոխական դաշնակցությունը, Հայաստանի ներսում կատարվում է Սփյուռքի դաշնակցության համաձայնությամբ, այստեղ ներդաշնակ է ամեն ինչ, կարող է անկեղծ լինել։ Անշուշտ, անկեղծությունը հիմնական հարց է բարեկամներու միջև խոսակցություն բահելու։ Չի գա Սփյուռքի դաշնակցություն, գա դաշնակցություն։ Դաշնակցությունը միավորված կուսակցություն է և բոլորիս հոգցերը և մտահոգությունները և մարդահրավերները գիրականացնեն ժողովներեն ընտրած մարմիններ, ուրեմն ինչ որ Հայաստանի մեջ, Հայաստանի կրակույն մարմնի գոմե գարաչատրվի, ընդհանրապես կներկայացնե տաշնակցության կամքը ու միտքը։ Հասկանալի է։ 2015 թվականը և դաշնակցության անելիքները, այստեղ էլ է ամեն ինչ ներդաշնակ Հայաստանի և Սփյուռքի միջև։ Գիտեք, գուսակցությունը և քաղաքական գործունեությունը դինամիկ բան մնե, դինամիկ ունեցող, իր սեփական դինամիկ ունեցող մեկ երևույթ է։ Ուրեմն ծրագիրները և քաղաքապարները նախ կմեկնին, եթե գուսակցությունը լուրջ և գազմագերված օրգանիկ կուսակցություն է, կփոխին իր ծրագրեն և իր ժողովներու որոշումներին, որու պետք է հետևին, և ընդրված մարմինները և բարձ գուսակցականները, չէ՞, գուսակցականները։ Ծրագիրները 2015 թվի համար կփոխին գուսակցության ներսում և ընդհանրապես ժողովրդի հետ մեր փոխհարաբերության սպասումներուն և պահանջներուն միշտ իմիդի ունենալով մեր քաղաքական առաջադրանքները, որ արդեն ֆիքսված են ծրագրին և ժողովներու որոշումներով։ Այսինքն Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներում կա լիակատար ներդաշնակություն Հայաստանի և Սփյուռքի միջև։ Անշուշտ։ Եվ ձեր մասնակցության մասով։ Մեր մասնակցությունը այսօր գսկսի համահայկական Հայաստանի Հանրապետության նահագահի կողմէ նահակավված համահայկական հանձնաժողովի և դաշնակցության և հայտադի ակտի մասնակցության ներկայությամբ, և այդ մեկը գիշնե համայնքներուն և գուսակցական մարմիններուն և հայտադի անցնակում։ Բարո Նոբաջան, մի մասնավոր հարց, ինչու է դաշնակցությունը սևեռվել հատկապես, ասենք, Միացյալ Նահանգների ցեղասպանության տերմին արտաբերելու վրա։ Որովհետև հայտադը և հայաբողան դաշնակցություն Ամերիկայի մեջ գահավադա, որ Ամերիկայի ժողովուրդի բացարձակ մեծամասնության և քաղաքական դաշտի ներկայացուցիչներուն արգա է այդ պահանջը։ Եվ պաստ այն է, որ ավելի քան 40 նահանգներ 50-ի վրա արդեն այդ որոշումը կայացուցած է։ Սակայն պարզ է, որ քաղաքական հաշվարկներով և հատկապես Թուրքիայի ճնշումի դակ ենթակա ամերիկյան իշխանությունները իր տարբեր կառավարություններով կխոչընդոտեն և դժվարություններ կհատուցեն։ Ես կարծեմ, որ ճիշտ մարդահրավեր տրված է Ամերիկայի հայտադի հանձնախումբի և ընդհանրապես հայ համայնքներու կողմէ, որ այդ պահանջը պետք է իրագործվի։ Ամերիկան պետք է միանա այդ երկիրներուն, որ պաշտոնապես ճանաչված են Հայոց ցեղասպանության։ Մյուս կողմից չեք կարծում, որ նրանք, ովքեր Հայոց ցեղասպանության խնդիրը տեղավորում են միայն Թուրքիայի և Ադրբեջանի հետ, ասենք, հարաբերությունների տիրույթում, ճանաչման իմաստը փոքրացնում են, նվազեցնում են, նսեմացնում են։ Բնական է, ձեր ասածը շատ ճիշտ է, նախ ցեղասպանությունը մարդկության դեմ ոճիր և հանցագործություն կնկատվի միջազգային օրենսդրության, անժամանցելի ոճիր։ Ուրեմն, եթե միայն կուզենք սահմանել Ադրբեջանի և Թուրքիայի իբրև հարց, նաև գսխալին անունք, որ այդ մոտեցումի մեջ ունին, որովհետև այսօր մարդկությունը և միջազգային օրենքը անժամանցելի նկատելով պահանջ կտներ, պարոյական պահանջ կտներ ազատ միտքի և ազատ խղճի մարդոս վրա, որ ո՛ւ է մեկ բռնություն, ո՛ւ է մեկ մատկային դեմ, ոչ պետք է դատավարտվի և նաև պետք է աշխատիլ, որ գահակիլվի։ Այս ուղղությամբ ինչքան որոշումներ, ճանաչման որոշումներ առնվին, այդքան ուժեղ կդառնա այն միտքը, որ գահակիլումը պատասխանատվություն է համայն մարդկության, բայց առաջին հերթին պետություններու։ Եվ աս բարակային Ամերիկան
ճիճանարջելով հայոց ցեղասպանությունը, դեմը պաստողումը գգադարե։ Եվ նույն ժամանակ ձեր նշած պետությունները, այդ թվում եւ Միացյալ Նահանգները, մեզ ուղղորդում են դեպի հարցը այդ դիլույթում քննարկելուն։ Այո, ուղղորդում են եւ մենք դրան չենք դիմադրում կամ չենք կարողանում դիմադրել։ Չէ, մենք պիտի դիմադրենք։ Պիտի դիմադրենք։ Դե ցույց տվեք օրինակներ, որտեղ մենք դիմադրում ենք, երբ որևէ պետություն հայոց ցեղասպանության թեման չի շահարկում իր շահեկանությունը ընդամեն հաշվի առնել, իր երկրի շահեկանությունը։ Ես օրինակ կարող եմ ասել Լատին Ամերիկայի բարական, որ ցեղասպանության ճանաչման որոշման համար հիմնական դուրույթը կամ հիմնական բաջարը եղած է մարդկային իրավունքներու եւ մարդկային բարձր արժեքներու վերակնահատումը, որ պետք է դարձարվեր։ Օրինակ դամ վերջերս Բոլիվիայի մեջ, որ բացարձակ հայկական ներկայություն չի գա, որ հայտադը չի գա, Բոլիվիայի կառավարությունը, որ ունի որոշ հսկայնություններ մարդկային իրավունքներու եւ մարդկային արժեքներու, մեկնելով իր սեփական ժողովրդի աբրած ճնշումներուն եւ դժվարություններուն, գուկայն իզրագացության, որ հայոց ցեղասպանության ճանաչումը պետք է գադարի եւ գադարեց անաչար գերբով եւ առանց ոչ մեկ քաղաքական հանձնարարության։ Ձեր ասածը հուշում է նաեւ Ուրուգվայի պահվածքը, անակնկալ էր պետք է ասել, թե ոչ։ Ոչ։ Այդ դեպքում ասեք, ինչու է Ուրուգվայը այս համարձակությունը վերցրել իր վրա։ Առաջինը ոչ Արցախը ճանաչելու։ Արցախը ճանաչելու։ Ուրեմն պաշտոնական ճանաչումը կորզնտաց մնե, որ մենք այս թումանները զուգահեռ ենք պահում, հաստատ համոզված լինելով, որ դրանք զուգահեռ ընդանում են։ Ուրուգվայի բարական չէ գիտեր, եթե կարելի է բացարի գսել, բայց հադուկ նշանակություն ունեցող բարակամն է։ Ուրուգվայի հայ համայնքը փոքր համայնք է։ Երգիրը Ուրուգվայի դեք 1.3 միլիոն բնակչության երգիրը եւ հայկական համայնք առավելակույնը պետք ունենա 25-30,000 հայու ներգայություն հոնդել։ Սակայն լավ ընդունված, սիրված համայնք է, բայց այդ ժողովուրդի եւ հատկապես քաղաքական շրջանակներու գուսակցություններու օվալը ցախ դեաճ հայկական հարցի նկատմամբ եւ հայոց ցեղասպանության եւ այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ իրենց ունեցած մոդեցումը օրանագելի է եւ ԳՓԽ-ի մարդկային արժեքները, ԳՓԽ-ի ժողովուրդներու իր ինքնորոշման իրավունքի պաշտպանման եւ կարեւորությամբ, ինչպես նաեւ ԳՓԽ-ի այն իրողությամբ, որ այսօր Հայաստանը գտնվի արդեն 21 դարի է շրջապատված։ Եվ այդ շրջապագումը գվիրավոր է մարդկության, արդար եւ հսկայուն մարդկությանը։ Եվ Ուրուգվայը անգամ եւս կվերցնի ատրոշ իր վրա։ Դուք կարծեմ Ուրուգվայի խորհրդարանի տեքստով եք եկել այսօր։ Չէ, ամսու 4-ին, հունվար 4-ին Ուրուգվայի արդակին գործոց նախարարը պաշտոնական կարևոր մեկ հայտարարություն ընձայեց հանրության եւ լույս տեսավ պաշտոնական Այսինքն դա ակնարկ է, ես ծանոթ եմ մոտարապես տեքստին, ակնարկ է, որ Ուրուգվայ ճանաչելու է Արցախի անկախությունը։ Այո, տեքստը գագնարգե 3 հստակ բաներով։ Նախ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքին, որ անգամ եւս արդեն այս ուղությամբ այս նախարարը Լուիս Ալմագրոն հայտարարությունը ըրած էր, երկրորդ գոչ գուղե, որ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության այդ ձեւով արձանագրված է պաշտոնական փաստաթուղթի վրա, գոչ գուղե նախ գշնարավոր է հայկական ծնունդը եւ գոչ գուղե միջազգային հանրության, որ ճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ շուտով Ղարաբաղի Հանրապետությունը կմիանա ազատ երկիրներու ընդանիքին։ Իսկ երրորդ եւ կարեւոր մի բան, որ նաեւ գարցանակրի պաշտոնական փաստաթուղթի վրա է, որ ինքը գոչ գուղե եւ այդ գոչի մեջ գսե փաստացի, որ Հայաստանի Հանրապետության հողային ամբողջականությունը պետք է իրականանա համաձայն Հայաստանի առաջի հանրապետության սահմաններուն եւ գկրե մայիս 18-ին 1918-ին մինչեւ դեկտեմբեր 1920 նախասովետական շրջանի համար։
Այսինքն լայն ցևով ինքը գբարձեր միտքը հաբջեբ հայդարարություն չէ, բովանդակալից հայդարարություն է, բայց նաև պատմական, ես ասած ցևով, որովհետև պատմական, որովհետև մենք ինչ որ շրջադարձ ենք ենթադրելու այս քայլից հետո։ Ինչ տեսակի շրջադարձ։ Շրջադարձ, որ կսկսեն նաև այլ պետություններ ճանաչել Արցախը եւ խնդիրը բոլորովին այլ հունով կսկսի ընթանալ։ Ես կարծեմ, որ ուրիշ պետություններ կսպասեին, որ մեկը նախակայլը դա եւ այդ ուրուայ կայլը նաեւ այդ մագան կարեւորությունը կստանա, որովհետեւ գջեղկե այն բադը, որ լորուտյան եւ ջղթողական բադը, որ Թուրքիան եւ Ադրբեջանը, հատկապես Ադրբեջանը բարձրացուցած են Արցախի հարցիցում։ Այդ բադը այսօր ջեղկված է։ Ուրեմն մենք հույսով ենք, որ այլ երկիրներու մեջ, ու գիտենք, որ համագրանք կա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի մղած բայկարին, բայց հիմնականը օրենքի եւ իրավունքներու նկատմամբ գհետևին Ուրուայի այս հսկա կայլին։ Այսինքն, եթե մի քիչ ավելի գլոբալ հետևություն անենք, տարածաշրջանային այն կիսապատերազմական լարվածությունը, որ այսօր գոյություն ունի մեր տարածաշրջանում, միջազգային ճանաչման ճանապարհով է հանգուցալուծվելու։ Մենք հավատանք, որ այդպես պետք է լինի, որովհետև ասի նոր որակ կբերի նաև բանակցական գործընթացին, բանակցություններով գործընթացին, վերջի վերջո Ուրուայի բես ինքնավար եւ ազատ երգիրմը գվորոշե եւ գասե թե իր նախարարի միջոցով Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը պետք է ազատ լինի։ Եվ ասիկա լուրջ հետևանք ունեցող եւ դուք հավատում եք, որ Ադրբեջանը հաշվի կնստի այդպիսի փաստի հետ։ Ադրբեջանը սրսափած էր, երբ պաս հայդարարությունը լույս տեսավ, նախ փորձեցին հերկել, երկրորդ գազգազանքի առ դրին եւ ի վերջո հաշտվեցան, որ ճիշտ է, եւ իր ռեակցիային եթե հետևենք, լուրջ մտահոգ է։ Այսպեսով դուք ինչ եք հասկանում միջազգային ճանաչում ասելով, դրատակ գլոբալ ինչ պետք է պատկերացնել։ Եվ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ Արցախի միջազգային ճանաչման հարթակներում։ Ուրեմն անպայման իրարու միացնելու հարց չի գա, բայց իրարու այդ շապկաված բաներ են ասունք։ Միջազգային ճանաչումը հայոց ցեղասպանության պետք է ասել, որ միջազգային ճանաչումը ծևոմը եղած է։ Վերջի վերջո դասնյակ երկիրներ պաշտոնապես ջանցած են հայոց ցեղասպանությունը, այսօր միջազգային հանրային գարձիկը արդեն քաղապար ունի ցեղասպանության հետ զբաղվող լուրջ անկախ բոլոր հաստատությունները կպաստեն, ինչպես պատմաբաններ, որ հայոց ցեղասպանությունը պատմական ակտը եղած է, գազմագերված ոճիր եւ նախատեսված ոճիր օրվա Թուրքիայի գոմե։ Ուրեմն Թուրքիայի մերժումը կամ Ամերիկայի պես երկրի մերժումը ճիշտ է, մեզ դեմը պաստողումը պետք է նկատենք, սակայն ես համոզված եմ, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը կորզընթաց կմնա, որ ետ տարձ չունի եւ այսօր կմնա վերջի հանգրվանները, եւ ադոր աբացույցը պիտի լինի շուտով, երբ Հայաստանի մեջ պետական հանգամանքով հիշվի եւ դոնագադարվի հայրուրամյակը։ Ինչ կվերաբերի Լեռնային Ղարաբաղի հանրապետության ճանաչման, այդ գործընթացը նոր փուլմը գտեվող է Ուրուայի արտաքին գործոստ նախարարի պաշտոնական հայդարարությունեն վերջ։ Ես կարծեմ, ասիկա ինքնապերապար, եթե ոչ անմիջականորեն, իր հետևանքը գունենա նաեւ բանակցային գործընթացի, աս իրականության եւ ասորեն պետք է հաշվի նստին նախ երեք համահանախակահները։ Պետք է արձանագրեն, որ նոր դվյալ մգա, որ այսօր պետք է նկատի առնվի։ Ոյը մեկ երգիր չէ Ուրուայը, Ուրուայը ազատ եւ անկախ երգիրներու ընտանիքի մեջ որակավոր եւ որակ արդայդող մեկ երգիր մնա։ Եթե սկայլը դվածը կնշանակե, որ կան պատմական եւ իրավական բավարար հիմքեր, որ այդ կայլի դարած են այդ երգրի պաշտոնական հայդարարությամբ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, պարոն Ալբանդյան։ Մյուս կողմից, եթե դուք գտաք, ես էլ հավելեմ, որ մինչ ձեր նշած process-ները կյանքի կոչվեն,
միջազգային ճանաչում, միջազգային իրավունքի հարգում, մեզ հարկավոր է ավելի լավ զինվեր եւ ավելի ամուր պահպանել մեր սահմանները, որովհետեւ հենց այսօր այդ սահմաններին հենց դիտարկման ժամանակ ադրբեջանական կողմը կրակել է, ցույց տալով, թե ինքը ինչքան է արհամարհում միջազգային այն նորմերը, որոնց վրա մենք հողումներ ենք անում երբեմն։ Ես կգիսեմ ծերմադահուկությունը եւ ծերփափակը եւ հավատամ, որ Հայաստանի բանակը եւ իր գարելություններու սահմաներու մեջ եւ ավելիով պատրաստ է հակադարձելու եւ պաշտպանելու Հայաստանի ու հայկական խողը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցազրույցներ եթերում իմ զրուցակիցը հոյի դաբյուրոյի անդամ սոցինտերնի փոխնախագահ Մարիո Նալբանդյանը։ Հաջողություն։